թեոդրո Պեյնտուգանայինի իրացումից հետո դաշտի տեղերը լիգայի ֆուտբոլիստները առաջինը հասան հաջողության Ռաֆայել Միկրճյանի գոլով փոխած գոլի շնորհիվ։ Ինչ դուք կգիտեք գոլային այս բարի տեղնապատկերը, ես ասեմ, որ նման խաղացքից բանակում կար ոչ միայն լիգայի ֆուտբոլիստների, այլև Հրազդան ազատաշտում հավաքված փոքրաթիվ ֆուտբոլասերների համար։ Հիպատիվ լիգայի ֆուտբոլիստների ասեմ, որ առաջանցնելով հաշվի մեջ երիտասարդ լիգացիները չզիջեցին նախաձեռնությունը և չանցան պաշտպանության հաշիվը պահպանելու համար։ Դժվար է նրանց մեղադրել նաև պայքարից խուսափելու կամ ջանադրություն և կամ էլ մրցակցից երկնչելու մեջ, բայց անկեղծորեն ասած երիտասարդ կիլիկան այսօր դեռ պատրաստ չէ մեծ անակնկալներ մատուցելու։ Տվյալ դեպքում գավաթային թիմի համբավ ձեռք բերած ու մեր առաջնությունում եղանակ ստեղծողներից մեկը հանդիսացող Միկային հաղթելու համար։ Արդյունքում ճիշտ է, կիլիկան բաց թողնելով երկու գնդակի վերջո զիջեցյուրին 1-2 հաշվով, բայց իր ցուցադրած պայքարի տենչով ու խաղի անունացողի դիմով վաստակեց ֆուտբոլասերների համակրանքը։ Իսկ դա կարևոր 3 նույն վաստակած Միկան հակառակը արժանացավ մասնագետների ու ֆուտբոլասերների կշտամբանքին, որոնք միանգամայն իրավացիորեն մատնանշելով թիմի անցկացրած նախապատրաստական հագեցած ուսումնամարզական հավաքները արտերկրում, ինչպես նաև օտարերկրացի ֆուտբոլիստների առկայությունը կազմում, գտնում էին, որ ներկայիս Միկան պարտավոր է ցուցադրել ժամանակակից ու բովանդակալից ֆուտբոլ, ինչին ցավոք ականատես չերանցնենք։ Ինչևէ, ցուցադրենք Միկային հաղթանակ պարգևած գոլերը։ Պատասխան գնդակը Միկան խփեց առաջին խաղակեսի ավարտից 1 րոպե առաջ։ Տուգանային հրապարակում ներսից հիթով կալված էր աչքին կար Միկայի նորեկ բրազիլացի Ակլեյսոն Սկանյան։ Ընդմիջումից քիչ անց անկյունայինից փոխանցված գնդակը կիլիկայի դապասային հրապարակի հեռավոր անկյունում գտավ հասիապիրոջը, հանձինս առաջին գոլը հեղինակ Ակլեյսոնի և վերջինս կողքի արվածով այն ուղարկեց ցանցն ու առաջ մղեց Միկային։ Խաղի մնացած ժամանակահատվածում հաշվի մեջ նոր փոփոխություն չկատարվեց և Միկան դժվարին հաղթանակ տունեց 2-1 հաշվով։ Ականատես մասն